Եվ այսպես տարվա սխրանք անվանակարգին է հետ մահու արժանանում 44-օրյա պատերազմի հերոս, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր, արիության մեդալակիր, կրտսեր սերժանտ Խաչիկ Պողոսյանը։ Խաչիկ Պողոսյանը սեպտեմբերի 27-ին Հուսաբացից մասնակցել է Կարպաչարի շրջանի պաշտպանության նվազող կատաղի մարտերին։ Հանդիսանալով աշխարհի հրամանատար Խաչիկ Պողոսյանը ցուցաբերել է բացառիկ խիզախություն, իրականացրել է իր աշխարհի նույն ղեկավարում, նրա գրագետ ու ճիշտ կրակի արդյունքում փոխվել է թշնամու բազմաթիվ զինտեխնիկա և մարդուշ։ Հոկտեմբերի 2-ի կատաղի ու ծանր մարտերը, որոնք տևել են 10 ժամից ավելի, ստիպել են հրամանատարությանը փոխել մարտավարությունը և մարտը շարունակել միայն մեկ հաշվարկով՝ Խաչիկ Պողոսյանի հրամանատարությամբ, որի արդյունքում Խաչիկը ապահովում է 113 և 120 մարտական դիրքերի հետ գրավումը։ Ցավոք, մարտական առաջադրանքը փայլուն ավարտելուց հետո Խաչիկ Պողոսյանը ստանում է մահացու բեկորային վիրավորում։ Տարվա սխրանք անվանակարգին է արժանանում 44-օրյա պատերազմի հերոս, մարտական ծառայության մեդալակիր Գևորգ Խաչատրյանը։ Գևորգը որպես Գևորգ ինչագրած Վետանի Մարկոսի դասակի 5-րդ հաշվարկի նշանակով հոկտեմբերի 2-ից 10-ը մասնակցել է Վարանդայի, Ջրականի և Հադրութի պաշտպանության անվանման փող ծանր մարտերին։ Գևորգի հաշվարկով կարողացել են հակառակորդի պատճառել կենդանի ուժի և զրահատեխնիկայի զգալի կորուստ։ Գևորգ Խաչատրյանը զոհվել է 2020 թվականի հոկտեմբերի 10-ին Հադրութի մատույցներում։ Հաշվարկումը հետ մահու։ Տարվա սխրանք անվանակարգին է արժանանում 44-օրյա պատերազմի հերոս, մարտական ծառայության մեդալակիր Ժորա Մարտիրոսյանը։ Ժամկետային զինծառայող Ժորան տանկային դավաճանի մեխանիկներից մեկն է։ Շնորհիվ որի 2020 թվականին Ռուսաստանում մասնակցում է Կովկաս 2020 զորավարժություններին։ 44-օրյա պատերազմի ժամանակ Ժորան 22 օր զինակից ընկերների հետ պայքարում է թշնամու դեմ։ Մարտի ժամանակ Ժորան ինքն էր գոտեպնդում բոլորին, սակայն հոկտեմբերի 22-ին զոհվում է արիաբար հանուն հայրենիքի, հանուն հայ ազգի լուսավոր ապագայի։ Տարվա սխրանք անվանակարգին է արժանանում 44-օրյա պատերազմի հերոս, Արցախի Հանրապետության մարտական ծառայության մեդալակիր Վարդան Միրզախանյանը։ Վարդանը ծառայել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին զորքերի հասարակական կարգի պահպանության գնդի, հասարակական կարգի պահպանության 3-րդ գումարտակի առաջին վաշտի 3-րդ դասակի մարտական 3-րդ խմբում որպես զրածիկ։ 44-օրյա պատերազմի ընթացքում մասնակցել է Քարավաճարի պաշտպանության համարման ողող մարտերին։ Այնուհետ մասնակցել է Կարինտակի, Շուշիի պաշտպանության համարման ողող մարտերին։ Նոյեմբերի 5-ին Վարդանն ու ընկերները հայտնվում են շրջափակման մեջ, սակայն չեն դադարում արտնջել Ոսոխի դեմ։ Նոյեմբերի 7-ին Վարդան Միրզախանյանը զոհվում է թշնամու ԱԹՍ-ի հարվածից։ Տարվա սխրանք անվանակարգին է արժանանում 44-օրյա պատերազմի հերոս, Արցախի Հանրապետության արիության մեդալակիր, մարտական ծառայության մեդալակիր լեյտենանտ Վոլոդյա Մահերյանը։ Վոլոդյան Արցախի Հանրապետության մարտունի 2 պաշտպանական բանակի հրետանային դիվիզիոնի առաջին հրետանային մարտկոցի ավագ սպայ էր։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից սկսած հենց առաջին պահից իր զինվորների հետ եղել է մարտի դաշտում։ Թշնամու դեմ մղած մարտի ընթացքում ոչնչացրել է հակառակորդի 20-ից ավելի տանկ, բազմաթիվ զինտեխնիկա և դիվերսիոն խմբեր։ Հոկտեմբերի 20-ին պետք է կայանար Վոլոդյա Մահերյանի հարսանեկան արարողությունը։
Սակայն պատվարժան սպան չի լքում իր դիրքերը և մինչև վերջ պայքարում է թշնամու դեմ։ Ցավոք, երբ որ անց հոկտեմբերի 22-ին Վոլոդյան զոհվում է իր հետ ստանելով բազմաթիվ նպատակներ ու ապագային ուղված ծրագրեր։ Կարևոր սահման կառավարական արժանանում 44-օրյա պատերազմի հերոս արիության մեդալակիր կրտսեր սերժանտ Վահե Եղիկյանը։ Վահեն ծառայել է Արցախի Հանրապետության Չրականի զորամասը։ Եղել է զորամասի 7-րդ հրաձգային գումարտակի, 8-րդ հրաձգային վաշի, առաջին հրաձգային դասակում որպես 3-րդ ջոկի հրամանատար։ Ինչպես նաև եղել է նույն զորամասի սերժանտական խորհրդի նախագահ։ Պատերազմի առաջին իսկ օրվանից ցուցաբերել է արիություն։ Իր ջոկի զինվորներին մենակ չի թողել։ Եվ լինելով վիրավոր, շարունակել է մարդը հանուն հայրենիքին։ Ցավոք, զոհվել է սեպտեմբերի 30-ին 301 մարդական դիրքում հետնահնչի ժամանակ։ Միրավոր զինվորների մրցանակներ շնորհելու համար բեմ ենք հրավիրում դերասանուհի Աննա Գևորգյանին։ Տարվա Սխրան կարգանակարգին է արժանանում 44-օրյա պատերազմի վիրավոր հերոս Բարազդատ Սանեյանը։ Պաշտպանական շրջանի ճարտար գյուղում վիրավոր եղբորը օգնելու ժամանակ ԱԹՍ-ի կողմից արձակած ռումբի պայթյունից հետո Վարազդատը վիրավորում է ստանում։ Երկու եղբայր վիրավոր վիճակում տեղափոխում են ճարտարի Բուշկետ, իսկ հետո Երևան։ Հարասուն չող սորյա պատերազմի վիրավոր հելոս Շահել Բաբայանը։ Երկոզարկսան հրապանեի հոգներիք սանուկին երկոյան կասնանի սամաններում, Արցախին մարդումու շրջանի գողխոզաշեն գյուղում կացվոցի վրա ողնրսներից կապեն նաղից որ ահոնթաչու թրչով սարբ կատարասկը։ Մինչան Շահենը փորձեր թաքնվել, ռումբն անձայն իր գործներ կատարել, վնասելով հերոսի երկու ոտքը։ Ձախ ոտքը կտրվում է, իսկ աջ ոտքը բժիշկները ստիպված են հեռացնում։ Մարդուրու շրջանի Գիշի գյուղ, ոտքերից բացի Շահենը բեկորային վնասվածքները ստանում է ձեռքի հատվածը։ Արժանանում 44-օրյա պատերազմի վիրավոր հերոս Շահեն Բաբայանը։
տարվա սխնան կանմանակին կարմանակարգին է արժանանում 44-որյա պատերազմի վիրավոր հերոս Վահե Աբրահամյանը։ Վահե Աբրահամյանը վիրավորվել է հոկտեմբերի 24-ին Վարանդային, Իզուլին։ Երեկոյան քշանուբեր ուղիղ մարտի արդյունքում Վահեն վիրավորում է ստանում գլխի շրջանում։ Այնուհետև կատարելով նահանջ հրամանը կրկին մարտի են բռնվում թշնամու ուժերի հետ, որի ժամանակ նռնակաձիգից արձակած արկի պայթյունից կտրվում է Վահեի ձախ ոտնաթաթը և աջ սնունկ թաթային հոդը։ Մինչև հոկտեմբերի 28-ը Վահեն վիրավոր վիճակով պահպած մնում է դաշտում շուրջ 2 կիլոմետր սողեսող շարժվելուց հետո։ Հոկտեմբերի 28-ի երեկոյան Վահեին գտնում են ադրբեջանական հրոսակները։ 2020 թվականի դեկտեմբերի 14-ին 44 գերիների հետ Վահեն վերադառնում է հայրենիք։ Տարվա սխրան կանմանակին արժանանում 44-որյա պատերազմի վիրավոր հերոս Կամո Գևորգյանը։ Կամո Գևորգյանը վիրավորվել է 2020 թվականի հոկտեմբերի 10-ին ԱԹՍ-ի կողմից արձակված ռումբից։ Առաջին հարվածից վիրավորվում են 6 զինվոր, երկրորդ հարվածից այլևս վիրավոր ու զոհված զինվորներին հաշվելու նպատակի անկարելի է։ Կամո վիրավորվում է 2 ռումբից, աշխորհքը կատարվում է 4 ռումբից, ձախ ամբողջությամբ պատվում է բեկորներով։ Պայթյունի ալիքից վնասվում են Կամոյի աղիներն ու թոքերը։ 7 ամիս Կամոն շատ դաշան ճանապարհով հետ։ Միայն մայիս ամսին վիրահատության շնորհիվ Կամոյի ներքին օրգանները սկսեցին գործել կանոնավոր։ Վնասված են նաև ականջի 2 թաղանթները։ Առջևում ունի դեռ 2 վիրահատություն։ Աստված պահապան։ Արժանանում 44-որյա պատերազմի մասնակից վիրավոր հերոս Ռազմիկ Քամալյանը։ Ռազմիկը վիրավորվել է 2021 թվականի հունիսի 2-ին Վարդենիս քաղաքի սահմանային դիրքում։ Չեզոք գոտում ականապատում իրականացնելու ժամանակ ինժեներական աշխատանքներ կատարելիս Ռազմիկը մոլորվում է տեղանքում և ականի պայթյունից սահում վիրավորում։ Ռազմիկի աջ ոտքը վնասվում է տեղում և կտրվում է Վարդենիսի հիվանդանոցում։ 44-որյա պատերազմի մասնակիցն այսօր էլ պատրաստ է իր մասնակցությամբ կասեցնել թշնամու ցանկացած առաջխաղացում։ Հայրենիքի նվիրյալ զավակ ամենակարգերի հանցման համար բեմ ենք հրավիրում լրագրող հերոսամեկնաբան Արտակ Քելիքյանին և հաղորդավարու